Ամանորյա եթերաժամը իր աշխատանքն է շարունակում եւ իհարկե մենք շարունակում ենք մեր մեջ ուժ գտնելը կյանք շարունակելի հետի մանավանդ վեր ընդամենը մի քանի ժամից ժամացույցի սլաքները ավետելու են կեսգիշերը եւ մեր ամենանվիրական երազանքները սպասում ենք վեր անպայման իրականություն ա դառնալու։ Սոր յուրան երազանքների մասին մզնը հետ սիրով տաղավարում խոսելու ա արցախցի լրագրող, խմբագիր, դուք լոխ յուրան շատ լավ ճանաչում եք, մեր Արցախի հանրային հեռուստատեսության երկար տարիների եւ աշխատող, եւ ղեկավար, ինչպես նաեւ մեդիատոն, այլընտրանքային հեռուստատեսության համահիմնադիր, մի խոսքով մեր եւ ձեր Մերի Դավթյանը, ինչի հետ մեր եւ ձեր Մերի Դավթյանը, որովհետեւ Մերիին դեմքը լողջիստանը իլել ա։ Ես հենց այն կուճուր տարիներից ես դա հիշում եմ, ու չէ, դե տարիքային մենք բաներ չենք ասում։ Հա, պարտադիր դու դա պիտի ընդգծեիր։ Ես հա, բայց ես դրա համար միայն ուրախ եմ։ Ինչի հետ եմ բայց դա ասում, որովհետեւ ես այդ ամեն ինչը տեսնալավ, հիշելավ, իմ պատմությունս հիշելավ, ես ինձ մարդում զգում, ես իմ պատմությունս գիտում, ես գիտում վեր իլելա Աշոտ յուրան տանը, յուրան մանկության հուշերավ եւ այլն, ու դուք եք մեզ այդ հիշողությունը տամ։ Միգուցե մի բաներ ես ում որպես հիշողություն տամ, հույս ունեմ։ Շատ երկան տարավ իմ ստի ողջունի խոսքս, նախ բարի։ Լավ, ուզում դու խոսիս, ես կանամ, այնքան հաճելի է։ Պասոր էր ես ձեզ կանչալում, վեր դուք խոսիք, ես կանամ։ Շատ քիչ առիթ ա իլեց ինձ վեր գործից դուս փորձիմ ինձ հետի բացահայտիմ Մերի Դավթյանին, բայց ամեն դեպքում նորովի ենք բացահայտում։ Սոր ամանորյա Մերի Դավթյանին ենք բացահայտելու։ Ինչ կա չկա, հունցեք Մերի։ Վեր քեզ տեսնում լավ։ Հա, սլոգանը չի, լալի մեր մոտ վեր յուր հանդիպեի սնկլալ, ասեի սնկլալ, վեր քեզ տեսնում լավ։ Եվ դա իրականում կեղծ չի, լալ, իրականում շատ էլ։ Բայց դրանով ինչ կոզում ասացին։ Ուզում ասացին իմ, վեր դու մի Մենակ ինչ չի լի, ընդհանրապես այդ բառը վերասում ենք։ Լավն եմ տեսնում, դիմացինի մեջ միշտ լավն եմ տեսնում ու ուզում վեր ինքը լավ լինի, որովհետև իրան լավ լինի, լավ, ինձ թվում է, թե ես էլ եմ լավ լինելու։ Դե ինչ որ մագիա կա։ Եվ մի խոստովանություն անեմ, վեր հրավիրալս ասաս, եկ զրույց անենք Նուր TV շրջանակներ, մի տեսակ ինքան դեժավյուի պես պեն այլալ։ Սովորաբար այս ամանորյա այդ տրամադրությունը, պենը, այդ ամեն ինչը ուզալ եմ կրկնվե, ու հատկապես վեր դուս հրավիրալ, вообще եմ ուզալ ասում, այ կարող է ինչ որ սենց դեժավյուի պես մի բան էր, դրա համար շատ հաճելի է, շատ ուրախ եմ վեր եկալ այս ղաշենք տակ տոնը։ Հենց այդ ղաշենք բառը վեր ես էլ եմ այդ նույնպես ուզացի, մունք մի քանի տարի ամանորյա հեռուստա ֆորմատով հանդիպալ ընկերուրնը հետ, եւ սոր պարզա վեր այդ այն ամանորը չի ինչը վեր մունք տարիներ շարունակ ապրալ ենք, բնականաբար այդ էֆեկտը այնքան չի ինչքան կա, բայց էլի պիտի դիմավորիկ նոր տարե, մի քանի ժամից 26 թիվն ա։ Ինչն ա ձեր մեջ ուժ տամ շարունակելու ոչ միայն կյանքը, այլ նաև ամանորին ուշադրություն դարձնելը եւ դիմավորել ու սպասել նոր տարուն։ Հավատը երևի։ Շատ ուրիշ ինչ կարի ինի։ Հավատն ալի, վեր հավատում ես, վեր ամեն ինչը հալան վերականգնվելու ա, վեր ամեն ինչը կարող ա փոխվե դեպի լավը, ու դու, բայց այդ հավատը պեն չի լինի, դի լանդի հիմնավոր ա։ Լանդի չի, լանդի չի, հա, հիմնավոր ա։ Ասա ինչ դիժեր ա մեր բարբառավը խոսելը, բայց չնայած ինչ հաճելի ա ու ինչ քաղցր ա։ Իրականում այս պրոյեկտի, այս նախագծի հեղինակներին ու նախագծողներին պիտի սպասիբա, այսինքն վեր այս հնարավորությունը մեզ տվալ են կյանք մի քանի րոպեով գոնե յուրն է հետ ստի բարբառավ խոսիկ։ Յուրն է հետ վեր խոսում ենք, շատ հաճելի անում, բարբառավ այդ դժվարությունները հաղթահարում ենք, ինձ հետ էլ ալ առաջան շատ դիժեր, բայց քիչ թե շատ արդեն դիժեր ա, հա, հունց հասկանում, մի տեսակ կա, բուտը դիժեր ա կամերաների հետ Ինչի հետ, որովհետև ես այս ընթացքում անալիզ մրալ, որովհետև մունք մեր կրթությունը, մեր դպրոցը գրական հայերեն ենք անցկացալ, հայոց լեզուն, յուրան գրքա, այսինքն այդ բառապաշարն էլ, ասել ուզում բարբառա պեն, այսինքն դիժեր ա։ Այդ բառապաշարն էլ գրական հայերեն ենք պենանում։ Բարբառը դե մի քիչ արդեն ստի, բարբառավ լավ կարինք կռվանինք, բարբառավ լավ կարինք օրհնանք տանք, բարբառավ լավ կարինք ջանջիգեր խոսքեր ասինք։ Մերի, ուզում տեսնամ, կա ինչ վեր մի ավանդույթներ, ավանդույթ վերը վեր, ձեր մանկության տարիներից մինչև մենք ձեզ այդ պահում եք ու թեկուզ մհենք ամանորը մի քիչ էլի այդ մասշտաբներում չկուճուրա, բայց պարտադիր Մերի Դավթյանը ինքը այդ ամանորյա քշերը տա անում ա։ Հա, նոր տարվան հետ կապված։ Դե այդ անպայման ուղերձ, պաշտոնական ուղերձներ լսելն ու այդ 12 զանգին հետ երազանքներ մտապահելը, այդ ինչքան ինձ հիշում, մի տեսակ կապ պետք է անեի լալ, հա։ Ու այդ այս վերջի տարիները մինչև այս ամեն ինչը մղձավանջային, այս հնգամյակը մինչև այդ շամպանսկին ու երազանքը վառել, թուղթը էրիլը, էդ էլ եմ լալ անեիս։ Ես մը հետ արամ գրեց հաչում է թուղթը կոլտամ, ասամ էլ եմ չում Բայց թուղթը կոլտա ես չում լալ, մենակ շամպանսկի եմ լալ, այնքը կարևոր է դա ռիտուալն է, այդ անում ես, всё, համարում ես վեր, հա։ Տենց ինչ որ վեներ ու այս վերջի տարիներին եկեղեցի Ղազանչեցոց պիցրանալ նայելալ։ Այդ դա պարտադիր պայմաններան մին նայել այնտեղից ճրագալույցին, հա, նաև նոր տարվա, նու քշերը չէ, մի քիչ ժամերին, էլի, հա, ցերեկային ժամերին, բայց էլ ինչ ենք լալնեիս։ Վրոդի ինդի շատ բաներ ենք լալնեիս, հա, բայց Հա, ինչ, իսկ եթե երազանքներից ու ցանկություններից խոսենք, հաստատ ամեն տարի ինչ որ մի նոր երազանք սպահում մտքումդ, բայց փոփոխված երազանքներին հետ, գիտում, թա մին պեն կա, վեր միշտ ամեն տարի օզում եք։ Կա ձեր կողքեն դի մին պեն, վեր ամեն տարի տա անփոփոխ երազանք ալա, ցանկություն ալա, վեր օզալык այդ թեզա տարեն ուրան հետ բերի։ Մի պատառ դի դիսոնանսային պեն է սկսվում, գիմչում любой հարց վեր տամս, գիմչում, դու է պոսլին 20-ից ու մինչև 20 ու 20-ից հետո էլ իրավիճակները, դրա հետ դժվարանում։ Ես ուզում մինչև 20 թիվը խոսենք, որտեղ 20 թիվից հետո շատ ենք խոսալ, ու մինչև 20 թիվը հիմնականում ենք խոսում ենք հիմա ավելի շատ վավերագրական պատերազմ, վերածնունդ, նու վերածնունդ չլի նորից ինք ուժ գտնել, բայց մունք մինչև 20 թիվը ինչ հեքիաթում ենք լրաբերես։ Ուզում խոսենք հատը այդ երջանկության մասին, այդ օրերի մասին, այդ հիշողությունները կիսվիկ մզնե այդ։ Եվ շատ դուզ բառս ասալ, ինչ հեքիաթում ենք հեքիաթ այլալ։ Իրականում ամեն ինչն այլալ հեքիաթ։ Հիմա մի քիչ ստի հետադարձա вообще հեքիաթ թվում, բայց իրականում դի էլի լալա հեքիաթային կյանքեր ու տեսնում ես էլի անցիկ կեն վերի մի լուրջ պեն կոզում ասած անցիկ կենում, հա։ Որովհետև մեր բարբառի մեջ այդ հումորային, այդ սլենգային, այդ շերտը կա էլի, այդ շատ լավ է։ Իսկ նոր տարվա այդ օրերին, էլի խոսքը լոկ մինչև 20 թիվն է։ Կա ինչ վեր մին, հա, լավ ասեցիք։ Հա, չէ, զուտ այդ հեռուստատեսային վազվզոցն եմ հիշում ու հիշում վեր միշտ այդ վերջի վայրկյան իմ մոտ այդ սալատ անելը պենը միշտ այդ հա, երկրորդ պլանը այլալ ու վերջնա ժամերին, էլի ասենք, ոտ վեր հեսա պիտի նստենք սեղանին, այդ վախտն եմ լալ վերջի պեները, մայոնեզը պենը ածես։ Բայց հիմնականում հեռուստատեսությունը իհարկե օրը, ժամը, ամիսը ցախը կլանում է ու ամբողջ, հա, որովհետև ամանորյա ծրագիր նկարահանել ինչքան էլ միշտ պլանավորում էինք, որ դա պետք է օգոստոսին անենք, բայց միշտ էլ եկե սա դեկտեմբեր։ Դրա հետ է, դրա հետ է։ Իսկ դեկտեմբերի 31-ից հետո արդեն հունվարի 1-ին առաջի օրերը պենը դա հունցը քլա դուք անցկացնելիս, ինչ տեղեր քլալ պարտադիր վեր ամեն տարի քինալիս քլալ, ինչ վեր մինին տոնն ալալ դա միգուցե, ինչ վեր մին հնգերի տեսնալն ալալ, բարիկամի կողքը քինալ ալալ։ Օրինակ մեր տանը դի ադատ ալալ, մունք ամսի 1-ին պարտադիր քինալիս քլա Բաբոյանց տոն, քշերի քինալիս չքլա, ամսի 1-ին Բաբոյանց տոն, ամսի 2-ից սկսվելիս ալալ արդեն հորքուրի, քերու, մորքուրի տներ, դի Ես մեր մոտ միշտ խախտվեի սա ալալ։ Մեր մոտ միշտ խախտվեի սա ալալ ու ամեն անգամ ինձ թվում է վեր տարբեր գրաֆիկավ ընկլալ շարժվեիս։ Հարմարվեիս համ ծնողներին, հետո քո ընտանիք ունենալուց հետո վերադասավորվում է այդ ամեն ինչը, հա։ Մի տեսակ տենց շատ կոնկրետ հիշում չեմ վեր, ստի անխախտ ինչ վեր պեն տիպը հեիս ինչ։ Հա, չէ, ադատները հիմնականում այդ սեղանի ու տոնածառի ու այդ ամեն ինչին է այլալ կապված, բայց ստի կոմունիկացիոն պեները մը դի առանձնապես կարծրատիպային պեներ իլալ չի։ Իսկ մանկություն եւ պատանեկություն այդ տարիներին մինչեւ երիտասարդությունը ամանորյա ինչ հիշողություն կա վերսե մենք ամա աչքիդ առաջ եւ կպատմեք ինձ դրա մասին։ Հանդեսները։ Նոր տարվա հանդեսները Հադրութ մի առանձնակի ստի պարզությամբ, միամտությամբ ու մաքրությամբ ըլլալը նայես, ու ես հիշում վեր, ինչ մեծ սրտատրոփ սպսեի սնքլալ վեր անպայման քինանք այդ մեծ յոլկան, ռայկոմին առաջին ստի հավաքեի սնլալ ու դի քինայի սնքլալ հանդեսների։ Հատեք այդ привкуս-ը, դե մեր բարբառը գիտում են, չէ՞, լոխ վեր կիսա ռուսերեն բառը։ Արդեն հարմարվալ է ժողովուրդը, սա երկու տարի է։ Հարմարվալ, նա, վերջը։ Այնպես որ, հա, հատեք այդ պեննա վեր սպսեի սնքլա քինանք հանդեսների, արտասանինք, այդ պադարկի քստանանք, կստատի, հա, այդ ամանորյա պադարկը ստանալն էլ ա մի նորիշ կիսա երկնային, վեր քեզ թվում ա, թե մեջը, էլ այդ հրաշքի սպասումն ա, էլի քեզ թվում ա մեջը լիքը պեներ կա, մինչդեռ երկու կոնֆետա վեր դրանից լավ էր ամեն օր դու տանը ունիս։ Էդ էլի հենց այդ վեր, այդ մանավանդ այդ Արցախի առաջի պատերազմի 90-ականների մեր ամանորյա պադարկեքը մինչև Քերոլայն Քոքսի այդ ծրագրին անկելը, ես հիշում մեր տանը իլելա մի մանդարին էր, մի հատ սի տոպրակ ալա, մեջը մի մանդարին ալա, երկու կոնֆետ ալա, ինչ վեր, մին շոր ալա, վեր խոխին տա այդքան էլ պետք չի, բայց մաման խոխին շոր ա պետք, շոր պիտի մինք տանք։ Ու սոր, Ինչքան ա նույնը, չէ, սերնդային այդ, ու պերցին տակ են անել այդ ինելիս, մենք տոնածառին տակ են ընկտինում, չէ, կարոտ կեքնք, տակ են, հատուկ մեր տանը պերցին տակ են ելել տնելիս ինձ։ Ինչ հետաքրքիր է։ Հետո հիշում վեր, քշերը երում կացավ աստուալ, տորնպեցա ասում, բա ձմեռ պապիկը քեցավ տասը վեճ։ Հա, էդ իլալա, Էդ էլ հա, քիլալ էդ պենելիս, իլալա, վրնը հա, հետ քերը շատ իրական ա ալալ ու գիտացան Իսկ այդ հավատ և այդ հրաշքին հավատելը կամ սպասելը սեմը հենք կա ձեր կողքին։ Ну, վեճ են ամեն ինչի հանդեպ, ինչի քիչ առաջ հետը խոսալանք, չէ, հավատը, հա, անշուշտ կա, բայց ավելի մի քիչ նենց, Արդեն երկրային, դե, երկրային հողեղեն ա, հա, մին պատառ ավելի ինդի, սկսում ես վերլուծելը ու ինչ որ բաներ ավել համադրելը, տեղավորելը այդ հավատիդ մեջ, չնայած երևի դա այնքան էլ դյուր չի, բայց հիմնավորումներ փորձում ես էլի ունենաս վեր, հա, այդ հավատը հենց այնպես չի, շատ շոշափելի ա։ Ի դեպ, այնքան մեկ-մեկ վեր ասում են, հա, չէ, բա ոնց պիտի ինի, բա ինչ պիտի ինի։ Հիմա այնքան անկանխատեսել է ամեն ինչ աշխարհում մին։ Վիշին պենել կարելի չի բացառել։ Այնպես որ այդ հավատը պարտադիր միշտ պետք է ունենալ, ու այն ինչը մունք մեր սրտում ունենք, իսկ դա առանց բարձրաձայնելի է, լոխս գիտում ենք լի վերնա։ Դա իրականանա։ Եվ հարցը ինչ է իրականանա, վեր դրան արժանի ինք, վեր դա վաստակ ինք, որովհետև միմին ասում ես, լավ է, եթե ասանք այսօրին, ուրեմն Այսինքն, սոր մեր ամենամեծ ցանկություններից մինը պետք է այն ինի, վեր մարդը յուրան գիտակցումով, յուրան վարքով, յուրան ապրելակերպով արժանի ինի, ամեն ինչան է արժանանա։ Մենակ ստի նստինք վեճ, այսինքն, պիտի լավ ինի, մենք էս ենք ուզում։ Իհարկե, իհարկե, անշուշտ, որովհետև ինչ է, տարը օդում լանդի անդադ մտած է, չնայած մտքերն էլ են մարմնական անում, նյութական անում, բայց ամեն դեպքում իհարկե պետք է գործիս ու պետք է շատ ճիշտ գործիս, յուրաքանչյուրը իր տեղում ու իր գործի մեջ։ Եվ վերջում, ամանորը ձեզի ավելի շատ սպասելիք ա նոր տարուց, ինչ որ բաներ, ավելի շատ այդ ժամանակը օգտագործում եք երազանքներ, նպատակների մասին, պլանավորելի, ունենալի մասին, թե հաշվետվությունը անցածի։ Հիմա արդեն մի քիչ ավելի հաշվետվություն։ Ինչ որ ամփոփումների, ինչ որ սենց վերլուծությունների սահմանագիծ, այլ այսպես ասած։ Իսկ սիրում եք ավելի շատ նվեր տաք, թե նվեր ստանաք ամանորին։ Վայ, երկուսն էլ, Հա, երկուսն էլ հավասար է։ Հա, հա, հա։ Նվեր տալի հետ է խլքս, իմս չի, դե ստանալն էլ միշտ։ Իսկ ավելի շատ ինչ նվերներ եք սիրում ստանալը։ Կապ չունե, կապ չունե։ Աքսեսուարային ինչ որ բաներ։ Հա, մանավանդ վեր պատրաստված են, նույնիսկ դի քինամ չեմ, շուտ մագազին ա մի չէ, վեր մտածված է, վեր իմ նախասիրությունները հաշվի առած ա, հատե դի նվերները շատ եմ սիրում։ Ամանորյա սեղանը առանց ինչ ուտելիք ա, վեր դուք պատկերացնել չեք։ Կամ այդ ամանորյա խնջույքը առանց ինչն ա, վեր դա մտածում եք, վեր առանց դրան ամանոր չի։ Новый год и стол չի։ Մեր բարբառով ասած ռուսերեն։ Պանրի տեսականիները ու մեկ էլ ձկնեղենի այդ բաները։ Ահա։ Ինչ կա վեր պարտադիր ուզում եք թողիկ անցած 2025-ումը, ուզում չեք ծզնը հետ տատանի 26 թիվ։ Ընդհանուր այս բացասական ֆոնը, վեր այն ինչ տոքսիկ վիճակում մենք ենք, մնա այս տարի, էլի ես եկող տարին այս նույնի շարունակությունը չինի։ Ընդհանուր ֆոնը մի քիչ բարյանա, որովհետև մի թվում է, թա այս կամինան մի լուցկի թողանից կվառվի։ Այս ընդհանուր մթնոլորտը, բացասական մթնոլորտը, հա, մի քիչ փոխվեք, մի քամի կյա ստի սիրփի տանը։ Եվ ոնիք ինչ վեր մի նպատակ կամ ուղղակի ծրագիր, նպատակը պատաշտի ճոխ ու վեհ ա հնչում, լի վեր նոր տարում առաջինը տետա պարտադիր պիտի անիք։ Տիպերի մասի մտածալ եք։ Չէ, մենք ինքան վերազմա աստուն ուզում ծիծղցնես ինչ որ պեները պլանավոր։ Չէ, մենք ինքան տիժերա, չէ, լաստի ինքնահոսի ըստ մեր այս ընթացիկ կյանքի, չէ, դի առանձնապես պլանավորում չում, մտքում իհարկե շատ պեն ունեմ, բայց դի առանձնապես պլանավորում չում, ստի լուրջ էլ դրան վերաբերվում, վերհանցուրամ, ինչ որ, չէ, իրավիճակային։ Եվ պատկերացրեցիք, վերսը մենք հեն ենք լող ժողովուրդով նստած, ամբողջ հայ ժողովրդի մասին է խոսքը, ու նստած զրույց ասում, ծերցեք մի բաժակա, մի կենաց ասվածը որպես բարեմաղթանք։ Ինչ կասիք սե մենք մեր ազգին, ամբողջ հայ ժողովրդին։ Ինչ պատասխանատվություն ես դնում ինձ վրա։ Չէ, երկու բառ ասեցիք, դի էլ եզրափակենք։ Աստուծ մեզ խլք տա։ Մեզ այն նո հայերեն ողջախոհությունն ա, վեր այդ միշտ ամենադիպուկն ա, էլի, որովհետև դրանից այն կողմ հենց դա ունենանք, ամեն ինչը ճիշտ ա դասավորվելու։ Աստուծ մեզ խլք տա, վեր կարինք թացը չորից ճոկինք ու ճիշտ ճանապարհ գնանք, որովհետև մի չի, շեղումները շատ ա։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհավորում ձեզ գալիք տոների կապակցությամբ, ուզում վեր դուք միշտ հատետի փայլիկ, շքեղ, երիտասարդ ու ուզում ձեր աչքերի փայլը մի քիչ ավելի շատ ինին դի հունցը առաջալել։ Ամենալավը ձեզ։ Ես էլ եմ շատ ուզում, միգուցե վեր շատ ուզինք իրականանա։ Անպայման։ Եվ հենց այս կարևոր խոսքերավել մեր Մերի Դավթյանին այդ սորվա մեր հանդիպումն ենք եզրափակում, թող նոր 2026 թվականը իր հետ բերի ողջամտություն, իհարկե խաղաղություն և շատ ավելի մարդկային դրական որակներ։ Շնորհավոր գալիք ամանոր։